Հայաստանի ազգային հավաքականի հարձակվող Արտուր Միրանյանը ռումինական ունիվերսիտետի կլուջի կազմում նորամուտը նշել է գոլով։ 28-ամյա ֆուտբոլիստը ռումինական Ունիդիայի դեմ ընկերական մրցավեճում խաղադաշտ է դուրս եկել մեկնարկից և 17-րդ րոպեին բացել հաշիվը։ Հայաստանի նախորդ առաջնության լավագույն ռմբարկուն փոխարինվել է 82-րդ րոպեին։ Ունիվերսիտետի կլուժը հաղթել է 4-0 հաշվով։ Հունգարիայի մայրաքաղաք Բուդապեշտում ավարտված համաշխարհային 45-րդ Օլիմպիադայում շախմատի կանանց Հայաստանի հավաքականի անդամները Էլինա Դանիելյանը և Աննա Սարգսյանն արժանացել են անհատական մրցանակների։ Էլինա Դանիելյանը 3-րդ խաղատախտակի վրա 10 հնարավորից վաստակել է 7.5 միավոր և արժանացել բրոնզե մեդալի։ Աննա Սարգսյանն էլ բրոնզե մեդալակիր է դարձել 4-րդ խաղատախտակի վրա։ Նա 10 հնարավորից վաստակել է 8 միավոր։ Ծանրամարտի Հայաստանի հավաքականի անդամ Սամվել Գասպարյանն ավարտել է մարզական կարիերան, այդ մասին Գյումրեցի մարզիկ նորեր առաջ տեսաուղերձով հայտնել է իր հարսանեկան արարողության ժամանակ։ Ծանրորդը կարիերան ավարտելու որոշում կայացրել է ծնկի խնդիրների պատճառով։ Գասպարյանը վերջերս նույն վնասվածքի պատճառով 3-րդ անգամ էր վիրահատվել։ Սամվել Գասպարյանը Եվրոպայի կրկնակի չեմպիոն է 102 և 109 կիլոգրամ քաշային կարգերում, նաև 2 անգամ արծաթ է մեդալակիր է դարձել։ 2022 թվականին Կոլումբիայի մայրաքաղաք Բոգոտայում կայացած աշխարհի առաջնությունում էլ կանգնել է պատվահարթակի 3-րդ աստիճանին ու արժանացել բրոնզե մեդալի։